Ֆորտունա Մարզայինի եթերում Կիրակ Նորիա Մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր Սպիտակում քաղաքապետ ընտրեցին։ Մոլորակ լրատվական ծառայությունը ողջ օրվա ընթացքում աշխատեց արտակարգ ռեժիմով, լուսաբանելով Սպիտակի 9 ընտրատեղամասերի մեծ մասում ընթացող ընտրական գործընթացը։ Նրա ունեցած տեղեկությունների համաձայն արդեն փակվում են ընտրատեղամասերը, իսկ վիրատերթիկների հաշման գործընթացը կսկսվի ռոպեներ անց։ Մինչ այդ ամփոփենք ընտրական օրը Սպիտակում ընտրական գործընթացի գրանցված միջադեպերի ու դրանց ելքի մասին ռեպորտաժ կներկայացնի Սարգիս Գոքորյանը։ Տեսանյութը մոնտաժման փուլում է, այն մեր եթերում կարող եք դիտել մի քանի րոպեից։ Իսկ մինչ այդ ներկայացնում ենք նախորդին կայացած Հորովել համույթի բարեգործական համերգի մասին պատմող տեսանյութը։ Համերգի ողջ հասույթը փոխանցվել է ՍՈՍ Գյումրի ծրագրին։ Երկրաշարժի ծանոթ Հևան մնացած 13 ընտանիքներին բնակարանով ապահովելու համար։ Համերգին ներկա է գտնվել նաև իմ գործընկեր Վաչե Մատինյանը։ Վերջի 3 տարվա ընթացքում ես եղել եմ 300 տնակում, հավաշուտ նկարել եմ 300 տնակ, որից օգտագործել ենք 50-55 տնակի լուսանկարները, հա, բայց մարդիկ կան ավելի շատ են իրականում, էլի ուղղակի չենք հասցնում, այդով ամեն նկարի համար կոմպլիցած մի օրում ժամանակ կգոյ։ Նպատակը մեկն է, մարդկանց ազատել այս տնակներից ու տալ արժանապատիվ կյանքի ապրելու իրավունք։ Երկրաշարժից 27 տարի անց Գյումրիում դեռ ավելի քան 3000 ընտանիք ապրում է վագոն տնակներում, փտած հատակով, անձրևաջրերի կաթոցների տակ, առնետների հետ մշտապես կռիվ տալով։ Ձմռան ցրտին, ամռան տոթին համակերպվելու ապրում են շատերը ծայրահեղ աղքատության մեջ։ Գյումրեցի լուսանկարիչ Հայկ Բարսեղյանը 3 տարի անընդմեջ դեկտեմբերի 7-ը ամոթի օր է հայտարարում ու տնակներում ապրողներին լուսանկարելով փորձում ուշադրություն հրավիրել և հիշեցնել անօթևանության խնդիրը լուծված չէ։ Այդ մարդկանց խնդիրը լուծելու համար էլ գյումրեցի երիտասարդ լուսանկարիչը սկսեց լուսանկարել տնակներում ապրող ընտանիքներին ու նկարները հրապարակել։ Բրիտանական կայքերից մեկի միջոցով 120 000 ֆունտ հանգանակելու հնարավորություն էր ստեղծվել, և Հայկը լուսանկարները հրապարակեց այդ կայքում նպատակ ունենալով հավաքվելու գումարով 13 գյումրեցի ընտանիքի համար բնակարան գնել։ Շուրջ 4 ամիս առաջ ՍՈՍ Գյումրի նախաձեռնությամբ սկսած միջազգային դրահամավայքի արդյունքը անակնկալ էր նույնիսկ ծրագրի հեղինակների համար։ Նախաձեռնությանը մասնակցեցին կազմակերպություններ, անհատներ, ստեղծագործական խմբեր ու այլ բարեգործներ։ Գյումրու դրամատիկական թատրոնի պրոդյուսեր Տիգրան Վիրապյանը նշեց, որ ամենախոշոր ներդրումը Տաշիր գրուպ ընկերության սեփականատեր Սամվել Կարապետյանի կողմից էր, ով 13 բնակարան հատկացրեց անօթևան ընտանիքներին։ Մենք այս ժամին շատ բարի լուրով ենք եկել ցերտում։ Այս պահից սկսած դուք արդեն ունիք ձեր սեփական քարոշեն բնակարանը։ Շնորհակալություն ողջ ձեր այս դիմաց, ողջի դիմաց, բարձի դիմաց, սաղջի։ Շնորհակալություն, ասված ձեզ պահա բան լինի, ինչ ասեմ էլի երեխաների, բանը ձեզ, բանը դրանը լինի, էլ չեմ կարող, ոսկ չունեմ ձեզ ասելու։ Եթե մենք սահմանափակվենք զուտ այդ 13 բնակարաններով, արդեն իսկ խնդիրը լուծված էր Սամվել Կարապետյան բարերարի շնորհիվ, բայց մենք կանգ չենք առնում այդ բնակարաններին, գումարվեց եւս 10-ից ավել բնակարաններ, որպես տարբեր բարերարներ նաեւ նվիրեցին, մեկական բնակարան նվիրեցին, գումարներ էր հավաքագրվել, որոնց շնորհիվ եւս մի քանի բնակարաններ կնվեցին։ Նախաձեռնության աջակցեց նաև հայտնի ջազ երաժիշտ, բազմաթիվ հեղինակավոր միջազգային մրցույթների դափնեկիր Տիգրան Համասյանը։ Վերջինս ելույթ ունեցավ անօթևաններից մեկի ժամանակավոր կացարանի հարևանությամբ։ Երբ կորում է հավատը ապագայի հանդեպ, երբ 28 տարի անց դեռ թվում է անիրականանալի երազանք, երբ հասկանում ենք, որ միասին կարող ենք։
Վանաձորի Հորովել երկի պարի անսամբլը եւս միացավ Գյումրեցի Անոթևան 13 ընտանիքին բնականով ապահովելու համար սկսած միջազգային մարաթոնին։ Համերգին աջակցեց Վանաձորի քաղաքապետանը եւ Ֆորտունա Լոռումարզային հեռուստաընկերությունը։ Վերջինը նաեւ համերգի ինֆորմացիոն հովանավորն է։ Հատուկ այս ծրագրին միանալու համար կազմակերպվող բարեգործական համերգի ողջ հասույթը փոխանցվեց նախաձեռնությանը։ Ինչ մնաց Վանաձորի Հարավել երկի պարի անսամբլը, որը ցանկացավ մեկ բարեգործական համերգ նվիրել այդ մարաթոնին և այդպես այդ միջոցով նաև իրենց մասնակցությունն ունել այն ամեն ինչ կատարվում է Գյումրիում։ Բարեգործական համերգին ներկա են ինչպես վանաձորցիներ, այնպես էլ հարակից բնակավայրերի բնակիչներ, բոլորն էլ ներկա են, որպեսզի օգնեն իրենց հայրենակիցներին, օգնեն Գյումրեցի Անոթևան ընտանիքներին։ Մենք այսօր եկել ենք, որպեսզի մեր փոքր ներդրումով օգնենք Գյումրեցի Անոթևան ընտանիքներին։ Պատրաստ ենք օգնելու մեր հայ ազգին, Անոթևան մարդկանց։ Մենք ամեն ձևով սատար ենք անգնում, օգնում ենք և ցանկանում ենք խաղաղություն ունենալ։ Ինչ-որ մի փոքր գումարով իրանց օգնած լինենք։ Եկել ենք բարեգործական համերգի, շատ ուրախ, լավ տրամադրությունը, որպեսզի գյումրեցիներին օգնենք տուն ունենան, ապրելու տեղ ունենան։ Տիգրան Վիրաբյանը նշեց, որ այս ծրագրով լուծվում է այն մարդկանց մի մասի խնդիրը, ովքեր բնակվում են մեղմ ասած վատ վիճակում։ Սա հայի մեկ ընտանիքի խնդիր է, այս դեպքում ավելի շատ 13 ընտանիքների խնդիր է։ Հորովելի համերգով Լոռին եւս անմասն չմնաց հարևան մարզի խնդիրներից։ Նախաձեռնության հեղինակները վստահեցնում են, որ ծրագիրը շարունակական է լինելու։ Այս նախագիծը դեռ Լոռու մարզի բնակիչներին ուրախացնելու առիթ կունենա։ Բաչո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ խոստացված տեսանյութը Սարգիս Գոքորյանը ներկայացնում է սպիտակի ընտրությունների ամփոփ պատկերը։ Տեսանյութը պատրաստ է հեռարձակման, դիտենք։ Սպիտակի քաղաքապետի ընտրություններ 2016 ընտրական օրը աննախադեպ ակտիվությամբ սկսվեց, նույն ակտիվությամբ էլ ավարտվեց, բայց մինչ օրը ամփոփելը ցանկանում են անդրադառնալ 29:9 ընտրատեղամասի մի շարք ներկայացուցիչների քաջագործություններին, գլխավորությամբ տեղամասի նախագահ Ոմն Վահրամ Հակոբյանի։ Այս տեղամասում պատահմամբ լրատվամիջոցի ներկայացուցիչը մոռանում է բջջային հեռախոսը, ու երբ ետ է վերադառնում այն վերցնելու, նկատում է, որ բջջային հեռախոսը գտնվում է նույն Վահրամ Հակոբյանի ձեռքում, վերջինս իր կոլեկտիվի հետ մեծ հետաքրքրությամբ ընթերցում է մեկ այլ անձին պատկանող հեռախոսի տվյալները, իսկ նրան շրջապատողները մեծ ուշադրությամբ հետևում են այդ անասելի հետաքրքիր գործընթացին։ Այն դեպքում, երբ տեղամասում բազմաթիվ ընտրողներ կային, թողած իրենց իսկական առաքելությունը, տեղամասի ներկայացուցիչների մեծ մաս չգիտես ինչու այս գործով էին զբաղված։ Լրագրողի այն հարցին, թե ինչ իրավունքով եք փորփրում այդ հեռախոսը, օրվա հերոսը պատասխանում է. «Մենք չէինք պատկերացնում, որ դա ձեր հեռախոսն է»։ Հարց է առաջանում լրագրողի հեռախոսը ոչ, բայց քաղաքացու հեռախոս մտնել ու տեղեկություններ ուսումնասիրել կարելի է։ Արդարության առաջ չմեղանչելու համար նշենք, որ բազմից սենք առնչվել 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի և դրա ենթակայության տակ գտնվող ընտրական տեղամասերի հետ, բայց նման պահվածքի ականատես էինք առաջին անգամ, ու ցավալի էր, որ դրական համբավ ունեցող կառույցի վրա այս տեղամասը կարող էր խիստ բացասաբար ազդել։ Այս պատճառով խնդրի մասին տեղեկացվեց 29-րդ ընտրատարածքայինի նախագահ Բարսեղ Մակասյանը, վերջինիս կողմից ուրիշի բջջայինով հետաքրքրված անձը ստացավ խիստ նկատող։ Վահրամ, առավել ևս կապ չունի, իմացել ես թե չես իմացել։ Մի հատ հասարակ հավաքարարի հեռախոս է եղել կամ մի հատ մինիստրի հեռախոս, կապ չունի, անձի հեռախոսը։ Հա, բայց ով է իրավունք տվել ցանկացած մարդու այդ ոնց որ իմ փակ նամակը դու վեր ունես կարտասի վրա նամակը, տես բան արա։ Չէի սպասեմ ես ձեզանից, ես ձեզանից տես բան չէի սպասեմ, շատ վրդովացեմ ձեր վրա։
Ուրիշի բջջայինի տեղեկությունները ընթերցողների համար եւս մեկ տեղեկություն, ուրիշին պատկանող իրը առավել եւս հեռախոսը փորփրելը եւս համարվում է գողություն, եւ հույս ենք հայտնում, որ այս գործելավոճով առաջնորդվող անձին կենթարկվեն պատասխանատվության, եւ որ ամենակարևորն է, կզբաղեցնեն իրենց ավելի հարիր պաշտոններ, ոչ թե նման պատասխանատու տեղամաս կղեկավարեն եւ կառաջնորդեն արարք, որը հատուկ է համենայն դեպս ոչ հասուն մարդկանց։ Հիմա ընտրությունների մասին Ֆորտունա հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը իր անվանը հավատարիմ այս ընտրություններին եւս աշխատեց հատուկ ռեժիմով։ Վաղ առավոտից հատուկ թողարկումներով հասարակությանը տեղեկացրեց ընտրությունների ընթացքի մասին, իսկ դրանք, ինչպես վերևում արդեն նշեցինք, բավականին բուռն էին նախ այն խնդիրների մասին, որոնք արձանագրեցին դիտորդները։ Ընտրությունները կարծես թե ընդհանրապես նորմալ են ընթանում, տենց ինչ որ լուրջ միջադեպս չի եղել, մենակ գործող քաղաքապետի վստահված անձանցից մեկը, որ դրսում միջանցքում էր գտնվում, իր մոտ ինչ որ թերթիկներ կային, թերթեր կային, ու ընտրողներ էին իրան մոտենում, տենց ասացինք դրա մասին հանձնաժողովի նախագահին էլ, հիմա ոնց որ է թերթերը չկան, ամեն դեպքում ինքներ դրսում կանգնած է։ Առավոտյան ժամը 7-ից այստեղ եմ, որևէ խնդիր չի եղել։ Ժամը 7-ից այստեղ եմ, հիմնական ոչինչ չեմ նկատել, փախտումներ, ամեն ինչ նորմալ է։ Որ կան մարդկանց կույտեր, որոնք հավաքված են ընտրատեղամասի մոտակայքում, որոնք 50 մետր շարահով չպետք է մարդկանց կույտ հավաքվի, ու երբ որ ընտրողը դուրս է գալիս, այնտեղ ինչ-որ նշումներ են անում թղթի վրա, դա արդեն իսկ հասկացելի է։ Դրա համար դիմել ենք տեղամասի հանձնաժողովի նախագահին, որպեսզի վերացնի, մնացածը մանրամունր բաներ ա եղել, այսպես վերացվել ինքը անցել ա, բայց հիմնական խնդիրը այդ ա եղել, որ պարզվի ովքեր են, որ դուրսը ինչ-որ ուղղորդում են։ Իսկ դուք չունեք միջոցներ պարզելու, այլ ձեզ հետաքրքիր չի, մոտենակ հարցնեք։ Իհարկե միջոցներ չունենք մենք դա, որտեվ մենք ցանկացած, երբ որ ինչ-որ բան խախտում նկատում ենք, մենք դիմում ենք հանձնաժողովի նախագահին, որ ինքը պետք է վերացնի։ Իսկ ահա վստահված անձինք, չգիտես ինչու, միաբերան պնդում էին, որ որևէ խնդիր չեն նկատել, ամեն բան անցել է սահմանված կարգով, հիմա լսում ենք նրանց։ Ռայության 7-ից ներկայում եղել ընտրությանը բոլոր ընդհանում է կանոնակարգով ճիշտ ժամանակին։ Կարող եմ ասել, Հայաստանի համար իդեալական ընտրություն բոլոր առումներով։ Ոչ մի թերություն չի նկատվել, թե հանձնաժողովի, թե ընտրողների, թե վստահված անձանց, թե դիտորդների, ոչ մեկի կողմից ոչ մի հատ թերություն չի արձանագրվել, ոչ մի թերություն տեղի չի ունեցել, ամեն ինչ ընթանում է շատ նորմալ, բնակչությունը գալիս է ժպիտով, հետ է գնում ժպիտով։ Խախտումներ առայժմ չկան, հուսով ենք, որ չեն էլ լինի։ Նույն կարծիքն ունեին նաև ընտրատեղամասերի ղեկավարները, նրանք ևս նշում էին, որ խնդիրներ չեն առաջացել, եղածներն էլ արագ հարթվել են և ոչ մի ազդեցություն չեն կարող ունենալ ընտրությունների արդյունքների վրա։ Քաղաքացին սպատրված էր ծայրը, ասես փոխեք, փոխեք, նորը տվեք, մենք փոխեցինք, նորը տվեք, բայց ինքը փոխանակ հանձնելու պատրեց։ Նորմալ, ազատ, արդար թափանցիկ։ Ոչ մի միջադեպ չի արձանագրվել, երկու կողմերի վստահված անձինք, լրագրողներ եւ դիտորդներ մասնակցում են, ոչ մի բողոքարկում չի եղել, ընտրողների կողմից եկել են մարդիկ, իրենց քաղաքացիական պարտքը կատարել են։ 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Բարսեղ Մակասյանը ևս վստահեցրեց, որ խնդիրների մասին համենայն դեպս գրավոր ոչ մի ահազանգ չեն ստացել, բանավոր ստացված ահազանգերն էլ ստացել են արագ արձագանք և խնդիրները հարթվել են։ Դիտորդական առաքելություններ կազմում են International Corporation կազմակերպությունը, ՍԼՄ ներկայացուցիչների ասպարես ակումն է հանդես գալիս, դուք եք ներկա եղել մեր լորվա մարզի Ֆորտունա հեռուստաընկերությունը և բացի International Corporation-ից իրավունքի Եվրոպա կազմակերպությունը։ Հիմնականում ժամը 8-ի առավոտը տվյալներով բոլոր տեղամասերում ներկային եղել դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունները, կուտակումների առումով բանավոր մենք ստացել ենք երկու տեղամասից, ձեռք ենք առել համապատասխան միջոցներ, շատ արագ կուտակումների այդ խնդիրը լուծվել է։
Հիմա թեկնածուների մասին գործող քաղաքապետ Գագիկ Սահակյան եւ Լոռու փոխմարզպետ Վանիկ Ասատրյան, երկու թեկնածուներն էլ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամներ են, սակայն ինքնաառաջադրվել են։ Հարցին, թե ինչու չի առաջադրել Հանրապետական կուսակցությունը, պատասխանն այսպիսին էր. Հանրապետական կուսակցությունը կայացրեց ճիշտ որոշում, քանի որ երկու հանրապետական թեկնածուներ էին։ Եվ կողմնապահություն անելը համարում եմ ես ինքս սխալ։ Հանրապետական կուսակցությունը որոշում կայացրեց ազատ դաշտ։ Երևի գնահատեց, որ կարելի է մրցակցություն մնա կուսակցության անդամների մեջ։ Նշենք նաև, որ հատուկ թողարկումների շրջանակներում մոլորակը ուղիղ եթերում հեռարձակեց նաև երկու թեկնածուների ընտրելու գործընթացը։ Այս ընթացքում փորձեցինք տեղեկանալ, թե ինչ խնդիրներ պետք է լուծի ընտրված թեկնածուն։ Կարևոր խնդիրները սեփական բնակարան կորցրած բնակիչների խնդիրներն են, բարով ձեզ։ Սեփական բնակարան կորցրած բնակիչների խնդիրներն են։ Տեսեք, մենք գտնվում ենք մի թաղամասում, որտեղ բոլորը տնակային պայմաններում են ապրում։ Երկրաշարից հետո անմիջապես իտալացիները, Իտալիայի կառավարությունը այս տնակները նվիրեց Սպիտակին, ու այսօր այստեղ ապրում են հիմնականում անօթևան մարդիկ եւ հիմնականում տրհոված ընտանիքներ։ Այստեղ լուրջ խնդիր ունենք բնակարանաշինության, բնակապահովման։ Եվս մեկ հարց չընտրվելու դեպքում պատրաստ եք շնորհավորել հաղթած թեկնածուին։ Պատասխանը միանշանակ էր։ Միանշանակ։ Ով կընտրի, որովհետև ես իմ քարոզը միշտ արել եմ։ Ընտրեք ամենաարժանավորին, ես ոչ մի անգամ չեմ ասա ինձ։ Իհարկե պատրաստ եմ։ Ես պատրաստ եմ ցանկացած իրավիճակի, հա։ Լրագրողի այն հարցին, թե ինչու պետք է սպիտակցին ընտրի հենց ձեզ, թեկնածուների պատասխանը այսպիսին էր. Որտեւ ես լավն եմ։ Իմ աշխատանքով, գործելաոճով կան խնդիրներ, որ ես գտնում եմ, որ ես հնարավորություն ունեմ լուծելու։ Եվս մեկ հավելում, Սպիտակում այս ընտրությունները աննախադեպ էին մասնակցության ցուցանիշով։ Գրեթե բոլոր տեղամասերում նշեցին, որ ընտրողների թիվը գերազանցել է վերջին տարիների բոլոր ցուցանիշները։ Այժմ փակ են ընտրատեղամասերը, դրանց ներկայացուցիչները զբաղված են քվեարկությունների հաշվման գործընթացով։ Մեր հաջորդ թողարկման ժամանակ կտեղեկացնենք, թե ով է դարձել Սպիտակի քաղաքապետ։ Սարգիս Գոքորյան, Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Սպիտակ, Վանաձոր։ Շարունակում ենք թողարկումը։ Շարունակում ենք ներկայացնել նաև Նորմետ բժշկական կենտրոնի մատուցած ծառայությունները, հերթական կաբինետի հնարավորությունների մասին հաջորդիվ։ Շրջապատող միջավայրի փոփոխությունները, սթրեսները, անբարենպաստ գործոնները բերում են էնդոկրին կեղծերի ֆունկցիայի խախտման, զարգացում են այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են շաքարային դիաբետը, վահանաձև կեղծի, ծվարանների, հիպոֆիզի տարբեր հիվանդությունները։ Էնդոկրին հիվանդությունները որպես կանոն ստանում են ծանր և երկարատև ընթացք, այդ պատճառով կարևոր է դրանք վաղ հայտնաբերել, ժամանակին կանխարգելել կամ կանխել հետագա զարգացումը։ Նորմետ բժշկական կենտրոնի մասնագետները, որոնք բուժման համար օգտագործում են էնդոկրին հիվանդությունների ախտորոշման ամենաառաջատար տեխնոլոգիաները, ձեզ կօգնեն հանցկացնել էնդոկրին հիվանդությունների պրոֆիլակտիկա, հորմոնալ և մետաբոլիկ ստատուսի կորեկցիա, բացատրել առաջացած փոփոխությունների պատճառները և անցկացնել համալիր բուժում։ Էնդոկրինոլոգիական կաբինետում իրականացվում են հետևյալ հիվանդությունների ախտորոշումն ու բուժումը։ Առաջին և երկրորդ տիպի շաքարային դիաբետ և ածխաջրային փոխանակության այլ խանգարումներ, ճարպակալում և լիպիդային փոխանակության խանգարում, օսթեոպորոզ, միներալների փոխանակության խանգարումներ, մետաբոլիկ սինդրոմ, ինսուլինոռեզիստենտականություն, վահանաձև գեղձի ախտահարում, մակերի կամների ախտահարում, հիպոֆիզի և հիպոթալամուսի ախտահարում, սիմպտոմատիկ արտերիալ հիպերտենզիա, ոչ շաքարային դիաբետ, սրական հասունացման խանգարում, ամենորեա, օվուլյատոր դիսֆունկցիա, չբերության էնդոկրին գործոններ, հերսուտիզմ, գինեկոմաստիա, հիպերպարատիրիոզ և հիպոպարատիրիոզ։ Վանաձորի Նորմեդի ներզատաբան Լիաննա Եդոյանը վստահեցնում է, որ բժշկական կենտրոնը ապահովված է անհրաժեշտ ամեն ինչով տեղում համապատասխան օգնություն ցուցաբերելու համար։ Մենք իրականացնում ենք տարբեր տեսակի լաբորատոր և գործիքային հետազոտություններ, որոնք օգնում են մեզ ճիշտ ախտորոշում կայացնել և հետագայում իրականացնել նաև բուժման նշանակումը։ Ես ուզում եմ նշել, որ մենք շատ սերտ համագործակցում ենք մեր կենտրոնի մյուս կաբինետների բժիշկների հետ, որոնց
կողմից իրականացված հետազոտությունները շատ են օգնում մենք վերջնական ճիշտ ապտորոշում կայացնել։ Օրինակ ես մասնավորապես կուզեմ որպես ենդոկրինոլոգ նշել էլաստոգրաֆիա հետազոտության մասին, որը մի մեթոդ է, ասեմ ձեզ, միակն է տարածաշրջանում, որը մեր նոր կատարվում է, և այդ մեթոդը համարվում է սկրինինգային մեթոդ։ Այդ մեթոդի շնորհիվ մենք կարողանում ենք վաղ հատվածում տարբերակել, ժամանակահատվածում տարբերակել վանաձև գեղձի և կրծքագեղձերի բարորակ և չարորակ վկայությունները։ Ասեմ, որ այս մեթոդը հիմնված է հյուսվածքների էլաստիկության աստիճանի վրա, և այս մեթոդի շնորհիվ մենք հետագայում կարողանում ենք ճիշտ վարել այդ հիվանդներին, այսինքն կատարել թերապևտիկ բուժում անցկացնել, թե ուղարկել Երևան օրինակ վիրատական միջամտության։ Հիվանդությունների ախտորոշման համար օգտագործվում են լավագույն սարքավորումներով հագեցած դիագնոստիկ հնարավորությունները։ Բժշկուհին նշում է, որ կան հետազոտության տեսակներ, որոնք կատարվում են միայն նոր մեդում։ Բոլոր նորագույն սարքավորումներին շատ ճշգրիտ լաբորատոր հետազոտությունների առումով ասեմ, որ կատարում են բոլոր գրեթե հորմոնալ հետազոտությունները, դա մեզ շատ է օգնում, որտեղ ճիշտ հետազոտության արդյունքում մենք կարողանում ենք նաև ճիշտ ապտորոշում կայացնել։ Ես նորից եմ կրկնում, էլաստոգրաֆիայի հետազոտությունը մեր տարածաշրջանում միակ մեր մոտ է կատարում, և դենսիտոմետրը նույնպես միայն մեր մոտ է կատարում։ Այս կաբինետին մոլորակ լրատվականը առաջիկայում կանրադառնա ևս մեկ տեսանյութով, ներկայացնելով այլ առավելությունների ևս։ Սարգիս Գոքորյան, Կորին Ասլանյան, մոլորակ։ Կիրակնորյան թողարկման համար պատրաստել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։